այդ նույնը լոս վեգասում, մոնտեկարլոյում, մակաոյում կամ ատլանտիկ քիթիում, այցելելով adjarabet.ch-ի նոր Porsche, Range, Audi, BMW 300 iPhone եւ անսպարս ֆրի սպիններ։ Իսկ bonus-ային բլում ստացիր ելով ալի մեծ նվերներ։ Միացիր եւ օրը 1 անգամ ըտիր հաջողության անիվնան վճար adjarabet.ch-ում։ Միշտ ստացիր ավելին։ Բարևձες դուք դիտում եք 24-ի հարցազրույցը։ Տաղավարում ծրուցակից ես հայազգային կոնգրեսս քո սակցության իրավական հարցերի ներկայացուցիչ Արմեն Խաչատրյանն է։ Բարձες Արդյո՞ք Պարոն Խաչատրյան քաղաքական կյանքը բավականին ակտիվ է, հետևում ենք Ցարուկյանի շուրջ տեղի ունեցող հիադարձություններին, ազգային ժողովը համաձայնություն տվեց, որը պիսի նա անձեռնմխելիությունից զրկվի եւ միևնույն ժամանակ նրա ազատության հետ կապված եւս համաձայնություն ստացավ։ Դատախազությունը այս ընթացքում դեռevս քննվում է դատանի կողմից միջնորդությունը նրան ի վերջո կալանքի տակ կվերցնեն, թե խախանու միջոցի այլ ձև կընտրեն, բայց ինչեւ Ցարուկյանի Գործին անդրադառնալու մեկ շատ այլ կարևոր բան, եւս տեղի ունեցած նախորդին, Հանրապետության երկրորդ նախագահ, ցահմանադրական կարգի տապալմանը աջ մեղադրվող Ռոբերտ Քոչանի խոփանման միջոց կալանքն է փոխվելու, առայժմ գրավը վճարված չէ, առաջիկայում ինքնադրաբար կվճարվի 2 միլիարդ դրամի մասին է խոսքը եւ արդյունքում Քոչարյանը կարող է ազատության մեջ հայտնվել։ Նրա ազատումը կսերի ներքաղաղական կյանքը ինչ է կարծում, նաև հաշվի առնելով որ այս ընթացքում էլ կյանքը երրում է։ Ա, Երկու ասպեկտից նա ինքը, կսերի այնու ամենայնիվ այն ուժերովքեր որ այսօր կանգնած են կամ հակված են կանգնելու Ռոբերտ Քոչարյանի կողքին կամ օկտագորձելու Ռոբերտ Քոչարյանին նրա գործոնը, mm -hmm. կարծում եմ որ կսերի այն բանը որ Ռոբերտ Քոչարյանը վաղուց այն գործոնը չի, որը որը կարողանա, հա, իր շուրջ կոնֆորդացնել այդ բոլոր ուժերին։ Իհը։ Եվ հաստատություն ունենանք, որ նախ չն կնա այդ բանին, հա, այս ցանր իրավիճակում, բայց անգամ եթե գնան երկրորդ վստահություն ունենան, որ նրանք չեն ունենա ժողովրդական այնպիսի աջակցություն, որը կկարողանար սրել քաղաքական իրավիճակը։ Այլ բան, որ Ռոբերտ Քոչեյանի ազատության մեջ գտնվելը հղի է տարբեր այլ վտաններով։ Ես մասնավորապես կմնայ նախկինում դատական ակտերի փաստակների հիմնավորումների շրջանակում որոնք բազմ, բազմիցս փաստել են որ Ռոբերտ Քոչայանի ազատության մեջ գտնվելը ռիսկեր է պարունակում եւ նա կարող է ապօրինի ազդեցություն ունենալ մարտի 1-ի քրական դորդի հետագա ընտասկի վրա եւ ես իմաստով ես կարծում եմ որ վճրաբեգդատանը կվերադառնա ստեյցիան իր նախկինում հայտնած դիքորոշումներին եւ կկայացնի որոշում որով կոչեզո քոչեզո քասնի այդ ռիսկերը եւ մենք մարտի 1-ի գործով ի վերջո ունենանք դատակնություն եւ հնարավորինս այդ գործի հետագա քննության վրա կբացառվեն ապօրինի այլազդություններ կամ խոչընդոտներ։ Ուրեմն խոշտ եմ, բայց մի հարցել կա այստեղ, եթե տեսեք մենք այս ընթացքում տեսել ենք, որ աշխատողները կամ ընդունել ենք, որ աշխատողներն ամեն ինչ անում են որ պիսի գործը երկարաձքին, դատական process-ը, բուն դատական process-ը չսկսելու համար, իրենց հիմնական micronautությունները հենց խփանող միջոցի փոփոխությանն էջ վերաբերում։ Հիմա եթե խփանող միջոցի փոփոխության հարցն այլևս դուրս է եկել փաստաբանների mm -hmm. հիմնական գործառույթից, նշանակում է որ մենք կարող ենք իսկապես մտնել դատական փուլի մեջ։ Հետևաբար, միգուցե Քոչանյանի ազատ արձակումը օկուտ ու լինի այս դատական process-ը իսկապես սկսելու համար։ Ես արդեն դեգատումս եմ մշտապես առաջարկել, հա, այդ այսինքն թե քոչարյանին ազատ արձակել, որպեսի գործի քննությունը շարունակվի, որտեղ մեծ հաշվում էս որոշումը ու էս վարույթը անտեսամաբանական վարույթ է մենք անթադ խոսում ենք չէ որ դիտատարը սահմանաթակումներ մցնի արդեն այլըս այդ նշանակությունները ուրտե հիմա կապերացրեք մեկ այլ գործը որ օրինակ մենք սկսենք ու ինքեր թաստաբանները սկսեն հետևել էս նախադեպին և անընդհատ միջնորդություններ ներկայացնան միշտ։ միշնոր... Ասենք 1-ին 3 տարվա ազատաձերկումը նախատեսված այդ արարքի համար 3 տարի անընդհատ միջնորդություններ បាន անան, հա, հարց են, հարց են, հարց են 3 տարին ճռանա ստիպած ազատ թողեն այդ հանցագործության մեղավորության հարցը բացմանը։ Էստեղ դատարանի ճգունության ֆխտիրը դի նորից բարձացնում եմ։ Տիկին Դանիբեկյանը պիտի հիշի, որ ինքը այդ գործով դատավորն է։ Ու պիտի հիշի, որ այս գործով խնդիրը Ռոբերտ Քոչարյանի անձնական աշակցության խնդիրը չի, այլ այս գործով մարտի 1-ով համանadrական կարգի տապալման հանցակազմով նեղավորության կամ աննեղության հարցի բաժումն է։ Եվ ինքը պիտի այդ կայլնանինք պիտի մտնի դատախննության փուլ։ Անկախ նրանից, թե Ռոբերտ Քոչարյանի հետակա ճակատագիրին ի՞նչա լինելու կալանքի մասով, հափանման միջոցի մասով Տիկին Դանիբեկյան, ես մի քանի օր առաջ նայել եմ թերթումը 2008-ի դատավորությունները Նիկոլ Փաշինյանի կողմից մնացական Մարտիրոսյանը մի 2-3 շաբաթ ամենօր դատական նիստեր նշանակել։ Հիմա ուզում եմ ասեմ, եթե ոչ ամենօր ամենօրյա ռեժիմով գոնե շաբաթը 3 նիստով պիտի Տիկին Դանիբեկյան սկսի աշխատել։ Այս դատավորությունը չի կարող հավերժ շփվել։ Ես էստեղ արդեն դատարանի խնդիրն էլ կա։ Իսկ մենակ կաստաբանների խնդիրը չի արդյոք։ Ես կարծում եմ տեսեք երեքն օրինակ չէր որ դատախազ առանց դատական ակտը ստանալու հայտարեց վճրաբեկ բողոք բերելու մասին։ Գուցե կանխում եմ Ձեր հաջորդ հարցը։ Ու շատ դրամաբանական եմ համարում, ինչի որովհետև այս թե գրավի, թե կալանքի խափանման միջոցի հարցով նախկինում արդեն վճրաբեկ դատանը 2 թե 3 անգամ դիρκորոշում է հայտնել եւ ես post factum երբ որ նայեցի թե ինչ բողոքի ինչ հիմքեր են ներկայացված արնվազը չկար որովը հիմք, որը նախկինում չի եղել այդ բող պաշտոնական խմբի վերջնափաստարկների մեջ այսինքն չկա նոր այնպիսի հանգամանք որը հնարավորություն կտար վերակնիշ դատանին շրջանցելու վճրաբեկ դատանի արդեն իսկ հայտնած դիրքորոշումները։ mm -hmm. Եվ այդ իմաստով դրամաբանականն է, որ դատախազը առանց ակտը ստանալու հայտարել վճրաբեկ բողոք բերելու մասին, եւ գուցե համակարծիք կլինենք, եթե քննարկենք այս հարցը դատախազության հետ, որ ը զճրաբեկ դատան ըստ էութիական կայացրել է հակաիրավական տվյալական Քոչանի վերաբերյալ յուրաքանչյուր որոշման այսպիսի որոշման կայացումից հետո մենք տեսնում ենք, որ հանցյան տարբեր şartեր չի ասել ամբողջ հանրությունը, որովհետև քարտիկները տարբեր են, տարբեր şartեր սկսում են կասկածի տակ դնել դատավորների անաչառությունը եւ մասնավորապես նախկին երկու դատավորները, ովքեր իհոկուր Քոչանի որոշում էին կայացրել, Դավիթ Գրիգորյանն ու Ալեքսանդր Ազարյանը, մենք տեսանք, թե նրանց նկատմամբ ինչպիսի արձագանք կա հանրային։ Իմիջայլոց հիմա էլ Facebook-յան տիրույթում նամակ տի բարձական կա արդեն այս դատավորի արսեն նիկողոսյանի առընչությամբ դուք այս ընթացքում առընչություն ունեցել եք այս դատավորի հետ հնարավոր է որ, որ նա որևէ տեղից աստծեցություն կարողանար վերցնել կամ դուք հակաիրավական եք համարում կամ ոչ իրավաչափ եք համարում այս որոշումը կոնկրետ դատավորի մասին ի՞նչ կարող ենք ասել հակաաստծեցություն այդ անձնաց նկատմամբ դիտ խորքային նայք մենք Անկարողավոր անկամներ արդեն երկու տարվա մեջ խոսել ենք տվյալական համակարգում անհրաժեշտ փոփոխություններից։ Տվյալական համակարգի նկատմամբ անվստահություն ունենք մենք, որովհետև մենք գիտենք, որ այդ տվյալական համակարգի ճանշող մեծամասնությունը նշանակվել է Ռոբերտ Ոչարյանի եւ Սերս Սարգսյանի կողմից, այսինքն նախկին ռեժիմի կողմից։ Ահա ավստացյուն նույնა է ռոբերտ քոչանը, որտեվ ինքը շատ լավ հասկանում է թե ո՞մն է նշանակել եւ ինչպե՞ս են նախինում օգտագործել այդ դատավորներին, հա, այսինքն որ դրանք գոնը մեծի մասամբ կամ դրանց մի մասը դրանք անկախ չեն, դրանք կամակատարներ են եւ ժամանակին այնց իրենց ապատվերներն են կատարել եւ իրենք չեն ցանկանում, որի մի հիմա կարող են այլ պատվեր կատարել, այսինքն ընդհանուր վերծրած Այս դատական համակարգի նկատմամբ մենք ընդհանրապես ճուն ենք, ենք այդ ուրեմնը վստահությունը, նրա ցանկացած որոշման նկատմամբ։ Այդ չի նշանակում, որ հիմա պետք է դադարեցնենք դատավորությունները, բայց օր առ օր պենք պիտի ស្គասենք դատական համակարգում AI-ական փոփոխություններ կատարել։ Այնպիսի փոփոխություններ, որ այս Facebook-ում, հա, սոցիալական ցանցերում այդ դատական համակարգից բես բողոքող մեր քաղաքացիները, մեր երկրացիները, տեսնեմ, որ փոփոխություններ կա, իսկ ինքը միանշանակ չվերաբերվում դատական համակարգին։ Մենք այսօր բոլորս իսկապես միանշանակ ենք վերաբերվում այդ համակարգին, այդ ճահիճին։ Դեսեք, ես Ձեր յետերում բազմիցս եմ, ասեք, ես չեմ կարող վստահել մի դատական համակարգի, որտեղ կան մարտի 1-ով վճիր կայացրած դատավոր դատավորներ դուք բարեբախտություն իհարկե ունեցել ունեք որ էթ չեք շփվել այդ տակավորական համանքի հետ բայց այն մարդիկ ովքեր շփվում են ովքեր ճանաչում են կապը հստակ գիտեն չէ ով կողմից նշանակվեց ով ծերեց ով օբոխն է հետ կապված թելեր կան դեպի քոչարյանը իհարկե կան բայց esp-ը ես չէի ուզել նոր առանցնեի էթ այ այս դեպքում ավելի հիմնավոր կլիներ ձեր ասածը եթե մենք ասում ենք որ ոչ որ իրավաչափ որոշում է կայացվել եւ նաեւ մենք վճրաբեկի նախկին հիմքերն ենք տեսնում ու ասում ենք որ նաեւ կան կապեր պետք է դրա մասին նաեւ փոսել դատավորի կոնկրետ այս դատավորի կապերի մասին հանրայնացնել ըստ անհրաժեշտության ես չեմ վարանի բայց երբ որ խոսքը գնում է այս տեսակ մասշտաբների մասին, ապա պետք է այնպես անել, որ այդ աստված խոսքը ունենա արժեք։ mm. Եվ ծառայի շատ կոնկրետ հա գործի։ Հիմա մենք պետք է մնանք իրավական ցավոք սրտի իրավական բան այլի մեջ հիմա կասեմ ցավոք սրտի սխալ չհասկացվեց ցավոք սրտին եւ դի սпасեն դատախազությամբ դժրաբե կ ինչեմ ասում ցավոք սրտի չծարթե այլ բան էի առաջարկում անել տեսեք մենք այսօր ինչ ունենք դատական համակարգում մենք ունենք դատավորներ ովքեր գրտնեմ նշանակվել են Ռոբերտ Քոչարյանի եւ Սերս Սարկիսյանի կողմից Մենք ունենք դատավորներ, ովքեր աշխատել են Ռոբերտ Քոչարյանի ու Սերս Սարկիսյանի Այլանդակած դատական համակարգում, հա, հազար ներողություն այդ բառի համար։ Մենք ունենք այս բոլոր դատավորները իրենք տեսել են կամ մասնակցել են Մարտի Մեկյան, հետ Մարտի Մեկյան իրադարձությունների դատավորություններին։ Այո, օրինակ ծեր նշած նախկինում Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակած դատավորներից մեկը Սարսափելի դեճեր ունի մարտի 1-ի կորցով կայացրած։ 9 տարվա ազատազրկման անմեղ մարդում, հա, կամ Արամoverlinegamiան, դա գոնե գոն Արամoverlinegamiանի մասով հստակ ասենք, հա, որովհետեւ արդեն Վճռաբեկը բեկանել է կայացրած դատերը։ Ես թե պաշտպանական կողմը, թե Արամoverlinegamiանը Թե մամուլը անթադ գրում էին, որ Արենoverlineղամյանը չէր կարող ոստիկանի իշտներն ողնական վնասվածք ածցնել, կամ Արենoverlineղամյանը ինքը այդ պային իշտներն ողնական վնասվածքով Հիվանդանոցում է եղել։ Եվ այլևս, և այլևս, և որևէ բան հաշվի չառնելով այդ տ Data-ը, որը 6 տարվա ազատազրկման էր Data-part-ը Արենoverlineղամյանին։ Հիմա մենք ունենք այս տվյալական համակարգը։ Եվ այս դատական համակարգը գործել է իր կանոններով։ Հիմա այդ կանոններից մի գլխավոր բաղադրիչ բացակայում է։ Հերախոսով գործադիրից, олиգարխիայից, չգիտեմ ինչից այդ շանգերը, որով ողորթում էին դատական համակարգին, հիմա բացակայումն է։ Այս դատավորները ազատելով իշխանության կողմից ողորթվելու այն նախկին այդ պրակտիկայից ի նա տվում է, թե պիտի անկախանամ, բայց իրանք չեն կարողանում անկախ աշխատել։ Եվ իրանք ընդգնում են կամ շարունակում են մնալ այլ, այլ ազդեցությունների տակ։ Եվ տեսեք այդ դատավորը, այս դատավորները ընդհանրապես, հա, մի կողմից չեն հասկանում, թե ինչ պիտի անեն տվյալ գործով, մյուս կողմից հայտնվում է շահագրգիռ կողմ, որ իրան ասում է, ինչ պիտի անի։ Ու գուցե թեև իրանք նաք, նաև հակված են այն կողմի ասասներ անելու, որովհետև Այնուամենայնիվ նորից եմ ասում նշանակված լինելով այդ շրջանակների կողմից ժամանակին տեսեք դատավոր հեշ չէ դառնալը հազվադեպ էին ըհը բոլորը կհաստատեն հազվադեպ են եղել դատավորներ ովքեր իրենց մասնագիտական շնորհքի համար են նշանակվել դատավոր գախնիկ բացաշ չեմ լինի դատավոր նշանակվում են կա շարքով հովանավորչությամբ նաև ինչինչ ուրեմն ինչ, աշխատանք ծառայություն կատարելու արդյունքում նրանց պարքեվեր տրվում է այս ճշտոնորեն պաշտոնը։ Օրինակ մարտի 1-ի քնչական խմբի բազմաթի բանթամներ ստացան նվեր կամ պարքեվատրում դատավորի պաշտոն։ պարք, Ու այսօր դեռ պաշտոնավարում են։ Ես ուզում եմ ասեմ, որ մինչև մենք չազատվենք այս ճարիքից, հա, ճարիքի դատական իշխանությունից չազատվենք։ Մենք չենք, ն... mm -hmm. չենք կարող կամ ես նոր տերնին դատական олиգարխիայից մինչև չազատվենք, մենք չենք կարող ակնկալել, որ դատարաններում լինելու են այնպիսի դատական ակտեր, որին բոլորս հաստաց կլինենք վստահել։ Չեմ ասում, մեր դուրը կգա։ Այս գոնե մենք վստահություն կունենանք, որ այդ դատական ակտը կասվել է իրավաբանության արդյունքում։ Կողոջաթյան մենք ստացել ենք արդեն մարթու իրավունքների եվրոպական դատարանի որոշումը ավելի վաղ մայիսի 29-ին։ Արդեն հայտնի է Վենետիկի հանզաժողովի խորհրդատվական կարծիքը, ես սուղակի հիշեցնեմ, որ երկուսն ի նշurch çapով առընչվում էին, իհարկե դրվագները տարբեր են, 301 կետ 1 հոդվացի սահմանադրականությունը Վենետիկի հանզաժողովի խորհրդատվական կարծիքի 1-2 դրվագին դեր կանդրադառնանք, բայց մի այսպես է հարցն են, պաշտպաններն ասացին, որ վարույթը այս պահին սահմանադրական դատարանը որը որ, որ, որ ուղարկված է, է պետք է շահունակվի պետք է վերսկսվի որովհետեւ այն ասացվել էր որ ըստի խորհրդատական կարգի համար ՍԴ-ն դիմեր մարդու իրավունքներ եվրոպական դատարան եւ նաեւ վենետիկի հանձնաժողով եւ նաեւ միևնույն ժամանակ նրանք ասել են որ պաշտպանները սահմանադրական դատանի եթե 300.1 հոդվածը ճանաչի հակասահմանադրական սահմանադրությանը հակասող քնիական գործը կկարճվի ես ուզում եմ հասկանալ արդյոք հիմա կոչայան նի գործը կամ 300.1 հոդվաի ճակատագիրը սահմանադրական դատարանի դիտույթում է եւ առույթը սկսելով հնարավորություն կա որ գործը իսկապես կարճվի։ Դու ինչ էի ուզում էս ուղակը գցեք, ու ես ասեմ որ սահմանադրական դատան իրավունք ունի էս գործը քննելու, ես ասում եմ որ էս իրավունքը ի՞նչ է սահմանադրական դատան։ Նախ իրավունք ունի էս գործը վարույթ ընդունելու։ Հետո իրավունք ունի գենետիկոյ եւ եվրոպական դատարանը ուղարկել է, թե կուզի լիազորություն ունի, բայց արել է, փաստորեն։ Լիազորություն ունի քննելու։ Այեր երբ որ համանոցական դատանի հարցը լուծվի, ես կարծում եմ, որ դրանք դառնան, թե ինչիա։ Ինչի չունենալով նման իրավազորություն ու իրավասություն, կատարել են այդ տեսակ գործողություններ։ Ես հույս ունեմ, որ այդ հարցը քննության առարկա դառնալու է, բայց Իմա ուղարկել են ստացել մարդ վիրավորանքների եվրոպական դատարանի մասով մենք ծերտաղավորում վերլուծել ենք նրա mm -hmm. մասը։ Իմա Վենետիկի հետ կապված փաստաթուղթը իհարկե շրջանառվում է այս կարծիք կոչվածը Օռնովազը գոնե այն 300 կետ 1-ի մասով։ Եվ ես ձեզ ասեմ Վենետիկի հանձնաժողովի այս անհասկանալի շատ իմաստներով տեքստը Բախում է եվրոպական դատարանի արդեն հայտնած կարծիքից, որտեղ երբ որ մենք փորձում ենք հասկանալի հայրենով ի՞նչն ի՞նչ ասում եք, եկեք հասկանալի հասկանանք։ Ի՞նչ ասում велиկի հասնաշովը։ Նորից։ Նորից բենետիկի հասնաշովը յեզրը հանգում է այն այն կետին, որ այս գործով քնությունը պիտի կատարի առաջիա դատարանը։ Հմ։ Որովհետև Շատ պետություններ ունեն, շատ պետություններ չունեն։ Ես հիմա ավելի կարևոր բան եմ ուզում ասեմ։ 300 կետմեկ հոդվածի վերաբերյալ Վենետիկի հանձնաժողով ունի շատ ավելի հստակ արտահայտած դիրքորոշում ու եզրահանգման, այս եզրակացություն։ 2009 թվականին, երբ Դավիթ Հարությունյանը ներկայացնում էր ազգային ժողովում քրական օրենսգրքի 300 հոդվածի փոփոխությունը, նախ հաստակ հողումներ է տվել վենետիկի հանձնաժողովի քարտիքին իեզրակացությանը որ իսկապես նախքին 300 հոտվածը որը ուներ իրավական անորոշություն եւ այլ եւ այլ, եվ այլ ա, այս նոր ձևակերպումը արդեն հավթարել է այդ խնդիրը եւ հիմա քրյական օրս գրքում մենք ունենք 3-4 բաղդադտած հոտվածներ նախքին 300 հոտվածի եւ այդ հոտվածներում ը ակնհայտ է որ սրանք համապատասխանում են եվրոպական կամ միջազգային չափանիշներին ես ուզում եմ ասեմ եւ վենետիկի հանրաշովը գուցե եւ մොරացել էր որ ինքը տվել է 300.1-ի մասին եզրակացություն բայց մենք չենք մොරացել այդ մասին եւ 300.1 հոդվածի օրինակ հա կամ կետ 2-ը 300-ը 300-ը այդ э այդ հոդվածների շարա դրանք ինքը ժամանակին արդեն տվել է գնահատական եւ համարել է որ սրանք համապատասխանում են իրավունքի ուրեմն բարձր եվրոպական իրավունքի չափանիշներին Պաշտպանները 301.1 հոդվացի mass-ով Վենետիկի հազաժողովի խորհրդատական կարծիքը այսպիսի տեսանկյունից այն ողնաբանում ասում էին որ Հանձնաժողովը ուղղակի արձանագրել է, որ սահմանադրական կարգի տապալում, տապալման այնպիսի ձևակերպում, որը կա Հայաստանում, չկա նման միջազգային փորձ ու եւ սա հաստատ դրական չէ, սա բացասական արձանագրում է։ Ə... Կոնկրետ ինչի ասել այս մասով, ինչի ասել Վենետիկի հանձնաժողովը։ Եթե այդպիսի բանն ասել apparatus-ը, որտե Վենետիկի հանձնաժողովն ասում է, որ իմ իմաստում կա, իմ իմաստում չկա, իմ իմաստում էսպես է շարադրված։ Իմ իմաստում ըը ոնց դա խնդիրը ըստերյցան երկու հարց կար արդյոք կարող է բլանկետային նորմ լինել այս հոտը ծա այն կարող է հղում կատարել համանդրության վրա որին վենետիկի հանձնաժողովն ասում է այո կարող է հմ օրինակներ ելնելով դավաճանության եւ այլեւել ասում է որ մի շարք երկրներում կա այդ փորձը եւ միուս մասով հարցադրումա կատարված վենետիկի հանձնաժողովին իրառելիության մասին, հետադարձ ուժի մասին, որով Վենետիկի հանձնաժողովը կգտնելի եվրոպական դատարանի, իհտես նշեցի արդեն, հայտնাস կարծիքը եւ ըստեղյալության ուղարկում է այդ հարցերով վերջնական լուծում ստանալու Արաջիաթյանի դատարանում։ Այսինքն, այդ մնացած ես նորից եմ ասում, խուճուճ ձևակերպումների մեջ թե ի՞նչն թաստաբանները հասկացել ես չգինը բայց այդ երկու միտքը շատ ցցուն արտահայտված էր այդ մի քանի պարագրաֆների մեջ։ mm. Եվ այո, գենետիկի անձնաժողովը ընդունել է, որ դա կարող էր հղում ունենալ սամանատվության վրա։ Եվ երկրորդ, որ այո, կարող է կարող է այդ մեգադրանքը կննվել առաջի ատյանի տվյալանոց։ Այս ոճով այդ խնդիրը փակելով գենետիկը։ Ես նույնիսկ եմ ասում, գենետիկը չէր կարող հակասել տեմ արդյոք իրավունքների եվրոպական դատանի հայտնاس կարծիքին թե իր արդեն իսկ հայտնاس կարծիքին պարոն Խաչատյան եզրակացության վերջում ասվում է հետեւյալը՝ մեջբերում եմ որ եզրակացություն չի կարող արվել այն հարցում թե ոռն է լավագույն փորձը իրավական որոշակീയության տեսանկյունից այնուամենայնիվ հաշվի առնելով այս եւ համաչափության սկզբունքը ողջամիտ է թվում ակնկալել, որ որքան ավելի լայն է կազմված քաղանադրական դրույթը, այնքան ավելի մեծ ուշադրություն պետք է դարձնել մեղադրյալի անհատական ազատություններին եւ հիմնական իրավունքներին եւ ապաշտպանները կոնկրետ այս կետի վրային հղում անում եւ ասում են, որ Եսը փակիջ հատվածում վենետիկը արձանագրել է, որ երբ նման տեսակ լայն մեկնաբանման հոտվացներն լինում, դրանք պառնակում են ան անորոշության ռիսկեր եւ պետք է դրանք մեկնաբանվեն բացառապես negatively-ով հոգուտ անձի իրավունքների։ Իսպէս է թե ոչ։ Այո, բայց դա հենց պետք է արվի Առաչիաթիաի դատան։ Բայց ինչի՞ եմ ասում՝ ուղարկում Առաչիաթիա։ Ռիսկով պիտի դատ գնա հատի։ Խնճական մարմինները գնահատել են։ Անձիներ, հա, իրավունքների մասով։ Ուղարկել են դատախազություն, դատախազը գնահատել է, ուղարկել է դատարան։ Հմ։ Հիմա դատարանը պիտի գնահատի գործի քննության արդյունքում գայդեեզրակացություն, այո, թե ոչ։ Այսինքն, չէ, հիմա ուսնեմ, որ հստակ հասկանանք, հա, երբ որ 300 հոտված ուղարկել ենք այն ժամանակ Վենետիկ հաստեր, այո, իսկապես, այստեղ անորոշության խնդիր կա եւ պիտի փոխվի։ Հմ։ Ես ինքը շատ հստակ եմ դիկորոշումը եւ շատ հարցերում է շատ հստակ դիկորոշումը վենետիկի։ Եկեք մենք իհարկե նայվես վերջում արժանագրենք որ սա ընդամենը վենետիկի քարտիկն է այստեղ շատ միանշանակ չի եւ ինքը նշում է որ այս այս մասով իր քարտիկը կարա կարծիք, Ի եկ վերջո, այս երկու կարույցները ասում են 300.1-րդ հոդվածը սահմանադրական է թե հակասահմանադրական։ Ամենապարզ հա հարցը սա է, որ երկուսի դեպքում էլ փորձում ենք հասկանալ, այդպես է թե այդպես չի։ Երկու կարծիքներում չկա որևէ այնպիսի նախադասություն որը մենք կտաներ, եզրահանգման, որ սրանք հակասահմանադրական պատմաստներ են։ Ինչ այդ տեսակ հարցադրում չի ելել եղել։ Եթե դուք նայեք հարցադրումները, հակասում է սահմանադրությանը կամ լրիվ այլ ձևակերպումներ են։ Դրա համար մենք հիմա քննում ենք այդ հարցի պատասխանը, բայց այդ էտպիսի հարց չի եղել շարադրված թե եւ եվրոպական դատարանի թե վենետիկի հաստատավոր։ Բայց հիմա այս քարտիքները ունենալով համանդրական դատարանը կարող է ինքը որոշել իր վարույթում։ Սա 300 դեպքով հակասում է։ Եթե մենք խոսենք համանդրական դատարանի մասին, ես վստահաբար ասեմ, որ կքննեն ու կասեն, որ չի հակասում կամ խնդիր չկա քրական օրենսգրքի հետ հոտբացի հետ եւ պետք է շարունակվի։ Մենք խոսում ենք համանդրական, մենք, եթե որ ասում ենք համանդրական դատարան, մենք ունենք մեր ժաշկի առաջ Համայն ժողովրական դատանի լեզուորությունները Զավթած Հրանտ Թոմասյան։ Էհրանդ Թոմասյանը առանց այս կարծիքի էլ կարող աշխատի։ Կամ այս կարծիքը կարalignեր շատ ավելի ծոշտ, որ չկա որևէ խնդիր, բայց Հրանտ Թոմասյանն ասել է, «Միև նույնա ես ուզում եմ Ռոբերտ Քոչարյանին ազատ։ Չէ՞ որ ինքը Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական խմբի անդամիա վերածվել բավականին երկար ժամանակ։ Այդ գործի աստեյցյան այդ վարույթը սկսելու առաջի պայից սկսած այսինքն մենք պիտի դիտարկենք համանդրյական դատ մենք հարցը պիտի ճիշտ տանք Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմի անդամ Հրայր Թոմասյանը ինչպես է վերաբերվելու այս երկու քարտիկներին այս լրիվ ուրիշ պատասխան է ենթադրում իրանից Դեև ես հուսով եմ որ Հրայր Թոմասյանը կամ այդ պաշտպանական խմբի այդ անդամը շուտով այլևս չի լինելու համանդրյական դատարանում վճրորոշ եւ նրա կարծիքը չի լինելու վճրորոշ։ Այստեղ էս խնդիրը պետք է մենք հարթավարենք։ Ես որ ասեմ համակարգային փոփոխություն դրա գլխավոր մասերից մեկը համանդրական ճգնաժամի լուծումն է կանը որ ժամանակը սահմանապահ է այ դու ամենայնիվ մեկ հartz եւս եւ եվ ամփոփենք Գագիկ Ծառուկյանի շուրջ դեպքերը դեռևս ընթանում են 3 օր է արդեն քննվում է նրանք կալանքի տակ վերցնելու կը վերցնելու հարցը եւ որոշումը ինչպես փաստաբանները նրա ասացին կհարաբարակվի Իրաքի օրը ձեր դիտարկմամբ ինչ է կատարվում Ծառուկյանի շուրջ սա ինչով է պայմանավորված իրավական գործընթացով թե քաղաքական եւ արդյոք նրան կկալանավորեն թեial դպքում ինչ կհետևի դրան դատաը որոշումը կհրա հապարակի կհասկանան թե ինչ եզրահանգման եկել այն ամենայնիվ գլխավոր տվյալխաշի ազգային ժողովում ելված հիմնալումները ես ընտրել եմ համար ես չի եղել հարցորին հստակ պատասխան չայն չի գլխավոր տվյալխաշի կողմից եւ մեղադրանքից ավելի իսկապես անգամ այն մասով ինչ մասով որ հրա հարականացվել է պաշտպանների մի քանի այդպես խոսքերից հասկացել ենք որ նյութերը շատ շատ են եւ դի վի հասցն են ցանտան ու գուցե մեղադրանքից ազավանելը փոխվել արդեն կամ կփոխվի այդ մասին մենք չունենք տեղեկություն բայց ըստեղ մի հատ կարեւոր խնդիր կա <coughs> ենք անովիչ կանով իշկանով, որ մենք տեսանք սա մակուր իրավական ընթացակարգ է բայց քանի որ կատարված հանցագործությունը ըստ էության քաղաքական հա <s> ես նկատի ունեմ որ ընտրությունների կերտման քաղաքական process-ը խաթարելու մասին է հա կա տպավորություն որ իրանք փորձում են անդադ փոխել հա դաշտը տանել բայց շատ կարևոր բան պետք է հասկանան էլի մենք ես պետության ամենա ցաներ հանցագործությունները պետության դեմ որ կատարվել են դրանք ընտրական համակարգի բռնաբարության հանցագործություններն են։ Եվ ի Իվ, վերջո պիտի պետությունը, ես հիշում եմ, մեկ ժամանակին առաջարկել ենք այդ քրական օրենսգրքում ծանրացնել այդ հանցագործությունները, այսինքն սանկցիաները բարձրացնել, վաղեմության ժամկետները երկարացնել, բնականաբար եթե դա ծանր հանցագործություն է համարվում, վաղեմության ժամկետը արդեն հա մեծանում է։ Եվ ես կարծում եմ որ թարապես կարելի է անել ընդտրական հանցագործությունների դեպքում վաղեմության ժամկետը։ ըը եւ մեր ընդումը ինչի համար ենք մենք անընդհատ ուզում այդ process-ը լիներ, այս ծանրացման որտիսի մի օր որ անպայման են բոլոր անձինք, ովքեր որ կատարել են այդ ծանր հանցագործությունը իմ կարծիքով իմ vorakmamb։ Մի օր կանեն դատանի արժը ու э ու նայվ այդ ճանապարով եմ ակնկալում, որ երբեւե Հայաստանում ովևէ իշխանություն չի փորձելու կեղծված ընտրությունների արդյունքով կամ գա իշխանության կամ պահի իշխանությունը։ э այդ ամենամեծ արատնա, որ ընդհանրապես կարելիա պատկերացնել պետության այդ ապացուցան մեջ։ ու այս այս դրամաբանությունից ելնելով ես Ա, որպես անթատ մարդ ու իրաբունքներով ժամանակին չա երկար զբաղված մարդ, իշքան էլ ին ներսվում է կալանք կալանավորում հասկացությունը մի քիչ տանա, բայց այս իմաստով կան հանցագործություններ եւ հանցագործությունների բացահայտման նորված, հա, ընդհանրակարքեր, որոնք գուցե, որոնք παραγան գուցե անրաժեշտ է կալանքի կալանավորման միջոցին դիմել։ Հիմա Դի Ծառուկյանի դեպքում, Ե ես կարծում եմ, որ դատախազությունը ներկայացրած կլինի բոլոր այն հիմքերը, որոնք որոնց արդյունքում անհրաժեշտ արդ է այդ խափանման միջոցը ընտրել։ Դես էլ Ռոբերտ Քոչանի դեպքում։ Ռոբերտ Քոչանի դեպքում իմ համալ ակն հայտ է, որ նրա ազատության մեջ մնալը դա ռիսկ է մարտի 1-ի գործի համար։ Գուցե եւ այս գործով Գագիկ Ծառուկյանի ազդեցությունը, հնարավորությունները կարող են հիմքեր տալ կասկածելու որն է քոչնդոտի իսկ քրյական գործը, որտեղ ça շատ մեծ, հա, բազմաճավալ ու բազմաշերտ քրյական գործ է առաջի դպավոլությունից, եւ կարծում եմ, որ քոչնդոտելու ռիսկը կամ ապօրինի ազդեցության ռիսկը պետք է էստեղել հասցնել նվազագույնի։ Շնորհակալ եմ ձեր լսի համար։ Ես լավ շնորհակալ եմ։ Զրույցակից է հայազգային կոնգրեսի կուսակցության իրավական հարցերի ներկայացուցիչ Արմեն Խաչատրյանը։ ներ, Կհանդիպենք։